Ավետիք Իսահակյան. Մեր սուրը պարքով դրեցինք պատյան։ Մեր սուրը պարքով դրեցինք պատյան։ Մեծ հաղթանակի օրն է ցնցալից։ Պարտվեց մահաշունչ, ոսոխ է դաժան, երգեր են հորդում սվարթ սրտերից։ Խմում են խինդով, ցնցում երջանիկ, և սարկում նորից գավաթներն իրար։ Նրանց մեջ մի հայր, ասում է մեղմիկ, էս էլ իմ որդուս հանգստյան համար։ Գլխարկներն իսկույն հանում են նրանք, խոր հագնացանքով լռում են մի պա, խմում են ածան զոհացի համար, և հեղում գինին սուր հացի վրա։ Стихотворение прочитала Кабянюра, учащийся 7 класса, школа номер 1 имени Аркадия Ваганова, города Мочегорска.